Մեհատեշի կացանա, ու վսյո։ Ահնիձորի բնակիչ Սուրեն Մաթևոսյանն իրենց գյուղ եկող ճանապարհի մասին է խոսում ու շարունակում. Շատ նեղ է ստացվել։ Ասֆալտապատված հատվածում երկու մեքենա կողք կողքի կանգնել կամ ճանապարհով միաժամանակ անցնել չեն կարող։ 3 մետր ու կես ճամփա է։ Դա մի մեքենա հիմա զորով ճանապարհ է, ու վսյո։ Շատ նեղա, շատ։ Ես քանի ավտոր ռաստ։ Պետքա չէտել չանեի միան մեծ։ Ավելի լավը կլեր, քանի թե որ դեն ծարել են։ Թեր են արել, արածը հա, շատ լավա, ուրախ ենք, որ ասֆալտով ենք գալի, բայց նեղա, շատ անեղ։ Ճանապարհի նորոգման իրողությունն իհարկե ուրախալի է, սակայն կարելի էր այնպես անել, որ խնդիրներ չառաջանային, ասում են բնակիչները։ Չէ՞ որ հատկապես ճանապարհի նորոգմանը գյուղի մարդիկ անհամբեր էին սպասում, կարելի ասել ողջ կյանքում։ Վրդովված են հատկապես վարորդները, սեփական մեքենայով Ահնիձոր հասած Քարինջեցի մեր զրուցակիցը ահնիձորցիներին հակառակ գովաբանում է նորակառույց իրենց ճանապարհը և դժգոհում Ահնիձորի ճանապարհից։ Հարգելի, ես գյուղացի չեմ, ես կողքի գյուղից եմ նոր եկել, շատ նեղա իրոք ճանապարհները, եթե ես այս մեքենան վարեմ, պավարոտից պավարոտ այս մեքենան տեղ չի տալի, կարծիքով ինքը կարծում մեքենա, ինքը տեղ չի տալիս, պրոստը իրոք շատ նեղա այս ճանապարհը, մեքենավարելու ճանապարհ չի, սա գյուղամիջի ճանապարհ չի, այ նայ Քարինջի ճանապարհը իր համապատասխանում է իր չափսերով։ Ես Քարինջեցի եմ, Քարինջի տղա եմ։ Ես ասում եմ, իրան չափսերով համապատասխանում, բայց այս ճանապարհը չի համապատասխանում։ Ըստ վարորդի ճանապարհի նեղ լինելը կարող է նաև վթարների պատճառ դառնալ։ Ձմեռը ես եկել եմ ըստեղ, զորի եմ եկել, շատ հազիվ ես եկել եմ ասել գյուղ, ըստեղ Անիզոր, ես հաճախակ եմ գալիս ըստեղ, ըստեղի փեսա եմ, աները ըստեղա, ես հաճախակ եմ գալիս ըստեղ, զորի եմ գալիս ձմեռը ըստեղ։ Ճանապարհի նեղ լինելուց չդժգոհող մարդ էլ կա։ Նեղ չի, երկու մեքենան շատ հեշտ գնում, մաշնի լենքը 1.60 է, երկու մաշնին իրար հետ ինչ անեմ, 3.20, այն էլ 4 մետր է։ Աբոչին էլ հետ, աբոչին էլ կսարքեն, էլ լավ, էլ չէ լավ, 120 մարդ կա, 120 մարդ կա, այս գեղն բնակող, բան մտար, բանը օրը մի հետ կամ իրար ստրեջ, մի ավտոր ստրեջ չլի կամ չլի, շատ լավ շինացա, 100 տարի, 1000 տարի մեր գյուղը սենց բան չի տեղել։ Մելիք Խարյանը գյուղամիջյան անհարթ ճանապարհներից էլ չէր դժգոհում, երբ նրան ասացինք, որ գյուղի բարձրադիր հատվածներ մեզ ուղեկցող մեքենան չի կարողացել բարձրանալ, մեզ խորհուրդ տվեց այսուհետ գյուղ գալ այլ մեքենայով։ Չկարողացա բարձրանալ, մենք սաղ կյանքները չենք ասել, բախի եմ ես աղխիչ եմ այդ ձեր ավտոյից նարել, որ սանից եմ առել, բա գյուղը հաուզ մենք ապրենք համ Երևանի պես ուղի գլի, սա սիրուն ճամ բախիչ եք կարամ, շոֆերը բանա, փողը լամքի շատ տաս ես մոստի բրցանալ։ Մելիք Քարյանի տրամաբանությամբ մեր երկրի այն գյուղերը, որոնց տարածքը հարթ է, լիարժեք գյուղ դառնալու համար պիտի ավերեն ճանապարհները դարձնեն խորթուբորդ, բարձունքներ ու խորը փոսեր ստեղծեն ճանապարհներին, թե չէ էլ ինչ գյուղ։ Իսկ Ահնիձորի գյուղամիջյան ճանապարհներն այսպիսին են։ Բայց թաղը որ բարձրանակ, ինչ կասեք, ահա որ վիճակա։ Այնուամենայնիվ Ահնիձորում թերևս քառանց մելիքն է այդպես մտածում, մյուսները կառուցված նեղ ճանապարհի վերաբերյալ ու նման անարդարության դեմ բողոք նամակ են հղել կառավարություն։ Բա ողջ կյանքում սպասես իր պատմության մեջ առաջին անգամ Ահնիձորում ճանապարհ ասֆալտապատվի, այն էլ նման ձևով, անընդունելի է։ Վերևներից խոստացել են խնդիրն ուսումնասիրել և հաշվի առնել նման ճանապարհների համար սահմանված նորմատիվները։ Ահնիձորում մարդիկ սպասում են պատասխանի։ Հավելեմ, որ M6 աթան ճանապարհի հիմնանորոգման ծրագրի մեջ ընդգրկվել ու հիմնանորոգվել են նաև վերոնշյալ ճանապարհից դեպի Քարինջ, Լորուտ, Ահնիձոր, Շամուտ, Մարտ գյուղեր տանող ճանապարհները։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անգյուն, Գումարած 3 հեռուստաընկերություն։